Անշուշտ ինչ որ մի թեկուզ փոքր զանգված էլի մնացել է որ հավատում է թե չէ հավատում է կամ առանց հավատալու շահագրգիռ է եւ սրանց անունը տալիս է այս մարդիկ չգիտեմ հասկանալու են թե չեն հասկանալու բայց մի խոշոր զանգված արդեն գիտի որ գլուխը կախե մանգալից կորուստներ է տվել Սարսափելի եւ այլը եւ այլը երկիրը պետականությունը կանգնած է վերջնական փլուզումի առջև այն բանակցություններով որ գնում է իշխանության թուրքերի եւ ազերիների հետ ազերիների միջեւ ինչ են տալիս ինչ խոստումներ են տալիս եւ այլ եւ այլ նա աստված խստումները չի որ կարեւոր են կարեւորն այն է որ սա այս ընտրությունները հորինելով իմ կարծիքով իմ վերաբեր հորինելով այս ընտրությունները իր տերերին ասում է որ ես գնում եմ մինչև վերջ իմ խոստումները կատարելու որ նրանք չասեն թե դու ես որտեղ կանգնեցիր ես ինչի կանգնեցիր եւ այլը եւ այլը եւ գնում է դրան եթե վերջնական նպատակը նա է որ պարտվելով ընտրություններում նրանց ասի որ տեսեք ես մեղք չունեմ պարտվեցի սա արդեն հարցի մի լուծում է իր համար իր համար մի հարց լուծվում է սրանով բայց եթե գնում է հաղթելու եւ վերարտադրվելու ես իշխանությունը դա միանգամայն կործանարար բան է եւ մեր ժողովրդի հասկացողությունը պետք է կենտրոնանա հիմա ես ինչ եմ ասում Ես մեկ-մեկ լսում եմ, որ մեկ-մեկ լսում եմ, որ փողոցում լրագրողները հարցեր են տալիս անցորդներին, ասում են ում կուզեիք, նրանց պատասխանը, մեծամասնության պատասխանը միանշանակ է, ոչ մեկին, ոչ մեկին չենք ուզում, ոչ մեկին չենք հավատում, Ինչ եք ուզում վերջապես մի բան ուզում եք թե չէ լրագրողները ուզում են խեղդեն պատասխան ստանալու համար ասում են երրորդ ուժ ենք ուզում Իմ ասելիքը մեր այդ զանգվածին մեր քաղաքացիներին մեր ժողովրդի այդ հատվածին որ բավական զանգված է չկողմնորոշված թե ում է ուզում ինչ է ուզում եւ այլը եւ այլը Իմ ասելիքը հետևյալն է, բազում անգամներ հղել եմ իմ կոչը մեր ժողովրդին, հիմա նորից հղում եմ իմ կոչը մեր ժողովրդին։ Երրորդ ուժ ուզեք, երրորդ ուժ, բայց երրորդ ուժը մեր ժողովրդի ուզեք այդ երրորդ ուժը, բայց այդ երրորդ ուժը մեր ժողովրդի հավաքական ներուժն է ամբողջ աշխարհով։ մեր ժողովրդի այդ հավաքական ներուժը խոհեմաբար հավաքեք այն անձանց շուրջը ովքեր կարող են դուրս բերել երկիրը այս վիճակից կույրենք համբրենք խուլենք չենք տեսնում որ Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյանի հետ միասին կարող են երկիրը դուրս բերել այս վիճակից եւ ժողովրդին տանել փրկության ճանապարհով երկիրը փրկության ճանապարհով մեր ահռելի կորուստները որ ունեցանք այդ ահռելի կորուստների ինչ որ չափաբաժին ես եզրակացնում եմ եւ Լավրովի խոսքի երանգներից եւ ոչ թե զրակացնում եմ, այլ ուղղակիորեն լսում եմ այս մարդկանց բերանից, որ մենք կարևորագույն որոշ բաներ վերադարձնելու հնարավորություն ունենք եւ չենք տալու մեր երկրի ամենաթանկագի մասը նժդեհի պաշտպանած երկիրը հանրապետության այդ մասը Մենք չենք տալու ոչ թուրքերին, ոչ ազերիներին։
Եթե ճանապարհի խնդիր կա, այդ ճանապարհի խնդիրը կլուծվի մեր ռազմավարական դաշնակցի արդեն ակտիվ մասնակցությամբ, եթե մենք նոր ղեկավար ունենանք։ Մեր ժողովուրդը թող հասկանա։ Եթե ինչ ընտրության է գնում եւ եթե այդ ընտրությունը ճիշտ անի, մայիսի 9-ին, հա, երաթոնի օրն է, Ռոբերտ Քոչարյանը խոսելու է, այո, հրապարակ է դուրս գալու։ Հրապարակ է դուրս գալու Ռոբերտ Քոչարյանը, սա եւս մի քայլ է, որ մեր ժողովուրդը պիտի հասկանա, որ նա մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ Ռոբերտ Քոչարյանը եթե դուրս է գալիս հրապարակ կանգնելու է հարթակին եւ ժողովրդին խոսք է ասելու, նրա խոսքը ծանրակշիռ, մի խոսքով ինչ ասեմ, Արցախ ազատագրած, ուրեմն բոլոր բարոյական նորմերը պահած ժողովրդին եւ աշխատավարձ եւ թոշակ եւ տնտեսական հաջողություններ նվիրած անձնավորություն է խոսողը։ Եվ այդ խոսողը իր խոսքը երկու գրոշով չի ծախում, նրա խոսքի մեջ ստի եզր գոյություն չունի, նրա խոսքը ճշմարտության խոսք է եւ իր կամքի, իր ուժերի, իր կապերի վրա վստահ, մեր ժողովրդի այն հատվածի վրա վստահ, որ ամբողջովին գիտե թե ինչ բաներ է արել ժողովրդի համար այս մարդը, այդպիսի մարդու խոսք է։ Եվ ես կարծում եմ, որ էլի կրկնեմ, առավոտի ծիրիկուն կրկնեմ, այո, պետք է գնալ հրապարակ, պետք է լսել Ռոբերտ Քոչարյանին, նրա հետ դաշինք կազմած չէ, նրա, ես այդ դաշինքներն էլ շատ չեմ սիրում, արտասանենք, ես դաշինք, նրա շուրջը համախմբված, ազնվորեն, նվիրումով, հավատով համախմբված մարդկանց հետ կանգնել այդ հրապարակում և լսել նրա խոսքը։